Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ 2026 թվականի կառավարության առաջին նիստում ընդունվելու է Հայաստանի տնտեսական քաղաքականության ռազմավարությունը։ Եթե ուզում ենք, որ ընդունվելիք այս կարևոր դոկտրինը ոչ թե հերթական թուղթ լինի, այլ իրական ուղեցույց, այնտեղ մի բան պետք է հստակ ամրագրված լինի։ Հայաստանի տնտեսության ապագան եվրոպական ստանդարտներն են եւ եվրոպական շուկան։ Առանց եվրոպական կանոնների, արդար դատարանների, կանխատեսելի հարկային եւ մաքսային միջավայրի Հայաստանը մրցունակ տնտեսություն չի ունենա։ ԵԱՏՄ-ում այսօր մեր տնտեսությունը ուղղակի խեղդվում է։ Պատժամիջոցների տակ գտնվող Ռուսաստանի շուրջ ձևավորված միությունը չի կարող Հայաստանի համար զարգացման հորիզոնտ լինել։ Մեր ռազմավարությունը պետք է Հայաստանը կապի Եվրամիության, Միացյալ Նահանգների, արաբական աշխարհի եւ այլ զարգացող կենտրոնների հետ, տեխնոլոգիայի, ներդրումների բարձր արժեք հավելող արտադրության միջոցով։ Զարգացումը պետք է սկսվի հենց սահմանամերձ գյուղերից ու քաղաքներից։ Նոր աշխատատեղեր, բարձր աշխատավարձ, հարկային արտոնություններ, քաղաքակիրթ ենթակառուցվածքներ, հանքահեն հումքային տնտեսությունն աստիճանաբար պետք է փոխարինեն տեխնոլոգիական ընկերությունները, վերամշակող արդյունաբերությունը, գյուղատնտեսության ժամանակակից ձևերը։ Սա է այն ճանապարհը, որով Հայաստանը կունենա անվտանգ, մրցունակ եւ եվրոպական չափանիշներին համահունչ տնտեսություն։